Բաքվում Արցախյան պատերազմին նվիրված այսպես կոչված պուրակը պետական աջակցությամբ հայատյացության եւ ադրբեջանական ցեղասպան քաղաքականության ապացույց է։ 2021 թվականի ապրիլի 12-ին Բաքվում բացվել է 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմին վերաբերող այսպես կոչված ցուցահանդես պուրակ։ Պուրակում հայկական զինվորական տեխնիկայի հետ միասին ցուցադրված են հայկական զինված ուժերի զինծառայողների կերպարներ, մանեկեններ, որոնք բոլորն էլ ներկայացված են արժանապատվությունը ոտնահարող նվաստացուցիչ վիճակում։ Դա արված է հնարավորինս լայն հրապարակայնություն ապահովելով։ Պուրակի հրապարակված տեսանյութերից եւ լուսանկարներից ակնհայտ է, որ ցուցադրությունն արված է Հայաստանի եւ Արցախի հայերի, Հայաստանի քաղաքացիների նկատմամբ ապատելությունն ու թշնամանքն ավելացնելու, խրախուսելու համար։ Ցուցադրություններն արված են ցինիզմով, հրապարակայնորեն նսեմացնելու համար պատերազմում զոհվածների հիշատակը, անհայտ կորածներին ու գերիներին, ոտնահարելու համար նրանց ընտանիքների իրավունքներն ու արժանապատվությունը։ Նույն ցինիզմով ցուցադրված են Հայաստանի եւ Արցախի զինվորների անձնական իրերը, իսկ զոհված զինվորականների սաղավարտների ցուցադրումն արված է ակնհայտ իմանալով, որ դա լրացուցիչ տառապանքներ է պատճառելու նրանց ընտանիքներին։ Հայաստանյան եւ Արցախյան հասարակությանը գեներացնելու է նոր ատելություն ադրբեջանական հասարակությունում։ Ադրբեջանական իշխանությունները բացված պուրակում ցուցադրել են նաև հայ գերիներին վերաբերող տեսարաններ։ Այս քայլը հատկապես դատապարտելի է այն ֆոնին, որ Ադրբեջանում շարունակում են ապօրինաբար մարդու իրավունքների միջազգային պահանջների կոպիտ խախտմամբ պահվել գերիներ, զինծառայողներ եւ քաղաքացիական անձինք։ Ադրբեջանական իշխանությունների համար ակնհայտ է, որ այս զգայուն հարցը պատճառելու էր հոգեկան ցավ եւ տառապանք անհայտ կորածների եւ գերիների ընտանիքների ու հայ հասարակության նարհասարակ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրվել են այս բովանդակության բազմաթիվ բողոքներ եւ ահազանգեր, ինչպես նաեւ արձանագրվել են ահազանգող հրապարակումներ սոցիալական ցանցերում։ Պաշտպանի աշխատակազմի մշտադիտարկումը վեր է հանել ցուցահանդեսի վերաբերյալ ադրբեջանական սոցիալական ցանցերի գրառումներ։ Մենք այդ ապացույցներն առանձին կհրապարակենք, որոնք միայն ողջունում եւ խրախուսում են Ադրբեջանի նախագահի նախաձեռնությունը, իսկ մեկնաբանությունները վկայում են ակնհայտ հայատյացության եւ թշնամանքի մասին։ Նման պուրակի բացումն ակնհայտ հաստատում է Ադրբեջանում ինստիտուցիոնալ հայատյացության եւ թշնամանքի քարոզի պետական քաղաքականության արկայության փաստը։ Այդ քաղաքականությունը հետևողականորեն իրականացվում է տարիներ շարունակ եւ հաստատվում կոնկրետ ապացույցներով։ Այդ քաղաքականության հետևանք են այն դաժանություններն ու խոշտանգումները, սպանությունները, որոնք ադրբեջանական զինված ուժերի ծառայողները հայկական կողմի զինվորականների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ կատարել են թե 2020 թվականի սեպտեմբերից նոյեմբեր ամիսների, թե 2016 թվականի ապրիլյան պատերազմական գործողությունների, թե ադրբեջանական այլ զինված հարձակումների ժամանակ։ Պետական հովանավորչությամբ թշնամանքն էր պատճառը, որ ադրբեջանական զինվորականները դաժանաբար խոշտանգում եւ սպանում էին հայկական կողմի զինծառայողներին եւ քաղաքացիական անձանց, գործելով բաց դեմքերով, բացառիկ ցինիզմով, առանց անգամ մտածելու պատասխանատվության մասին եւ վստահ լինելով, որ դրա համար նրանք միայն գովասանքի են արժանանալու։ Ուստի 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմին նվիրված պուրակի ցուցադրություններն ակնհայտորեն վերահաստատում են Հայաստանի եւ Արցախի ողջ բնակչության նկատմամբ ադրբեջանական ցեղասպան քաղաքականությունը։ Այս բացարձակ արատավոր երևույթը եւս մեկ անգամ վկայում է, որ մենք չպետք է թույլ տանք, որպեսզի մեզ թմրեցնեն ադրբեջանական կեղծ խաղաղասիրությամբ։ Դա պարզապես շղարշ է, որ նախատեսված է միջազգային հանրության համար։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի այս հայտարարությունը կուղարկվի միջազգային կառույցներին, հատուկ նշումով այն մասին, որ ադրբեջանական բարձրագույն իշխանությունների հենց այս քայլերն են, որ հանգեցնում են խոշտանգումների, դաժանությունների եւ բացարձակ խաթարում են խաղաղությունն ու համերաշխությունը տարածաշրջանում։ Արման Թաթոյան, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան։
Կասկածից վեր է, որ խորհրդարանի արտահերտ ընտրության գործընթացում պատերազմի թեման լինելու է ամենակննարկվողներից և սուր շրջանառվողներից մեկը, ինչը միանգամայն օբյեկտիվ իրողություն է։ Ամբողջ հարցն այն է, սակայն որ քննարկումները թերևս լինելու են գրեթե բացարձակ սուբյեկտիվության համատեքստում, ինչպես մինչ այժմ։ Դրա մի դրսևորումներից մեկն օրինակ այն է, որ Հայաստանի նոր ղեկավարությունը բանակցությունը մցրել է փակուղի և դրա հետևանքով առաջացել է պատերազմ։ Մի կողմ թողնենք այդ պնդումների կամ ավելի շուտ նենգափոխումների բարոյական կողմը, երբ քաղաքական նկատառումներից ելնելով, հենց հայաստանյան քաղաքական շրջանակներ կարող են Արցախի դեմ թուրք ահաբեկչական պատերազմի պատասխանատվությունը դնել Հայաստանի ղեկավարության վրա։ Պատերազմն ինչպես առիթ եմ ունեցել գնահատելու ծրագրվում էր թերևս 2018 թվականի աշնանը։ Դրանից առաջ տեղի ունեցավ մի քանի նշանակալի իրողություն։ Նախ ապրիլյանից հետո Վիեննայի ամերիկյան օրակարգով հրադադարի պահպանման մեխանիզմներ, իսկ հետո Սանկտպետերբուրգում ըստ էության այդ օրակարգը շեղելու նպատակով տեղի ունեցած Սարգսյան-Ալիև հանդիպումներից հետո եղավ 1.5 տարի դադար։ Ինչի վկայություն էր այդ դադարը և ինչի վկայություն էր դրանից հետո 2017 թվականի հոկտեմբերին Ժնևում տեղի ունեցած երրորդ և փաստորեն վերջին հանդիպումը, որից հետո էր, որ Ալիևը որոշեց 2018 թվականի հոկտեմբերին նախատեսված Ադրբեջանի նախագահի ընտրությունը չգիտես ինչու տեղափոխել 2018 թվականի ապրիլ։ Թեև հենց Ադրբեջանից հնչող հայտարարություններն էլ հուշում էին, թե ինչու։ Ադրբեջանը 2018 թվականի առաջին եռամսյակում հայտարարում էր, որ 2018 թվականի ամռանն ակնկալում է Հայաստանում իշխանության հարցի լուծումից հետո ինտենսիվ առարկայական բանակցություն, ընդ որում տարած խաղաղության դիմաց բանաձևի տրամաբանության ներքո։ Իշխանության հարցի լուծումը իհարկե Սերժ Սարգսյանի վարչապետության անցումն էր, որից հետո էլ Բաքուն ակնկալում էր առարկայական բանակցությունը, այն էլ ինտենսիվ, ինչն այլ բան չէ թերևս, քան պարզապես լուծում տարածքների վերադարձի կամ Լավրովյան պլանի առումով։ Մի բան, որի վերաբերյալ այսպես ասած վերջնական ճշգրտումները թերևս արվել էին 2017 թվականի հոկտեմբերին Սերժ Սարգսյանի և Ալիևի երրորդ և վերջին հանդիպման ժամանակ։ Այստեղ թերևս տեղին է հիշել 2017 թվականին պաշտոնավարած Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ռիչարդ Հոգլանդի օրերս հրապարակած հոդվածը և դրանում հիշատակված մի դրվագ։ Նա պատմում է, որ ռուսաստանցի համանախագահ Պոպովին հարցրել է, թե արդյոք Լավրովյան պլանին Երևանի և Բաքվի համաձայնության դեպքում Ռուսաստանը կիրականացնի այն։ Իհարկե ոչ, եղել է Պոպովի պատասխանը, ինչից Հոգլանդը եզրակացնում է, որ հակամարտության չկարգավորվածությունը Ռուսաստանը դիտարկել է Կովկասում ազդեցության հիմնական գործիք կամ թերևս միակ գործիք։ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ թերևս պատրաստվում էր իրավիճակը Ռուսաստանի ձեռքից վերցնել 2018-ի աշնանը, սակայն Հայաստանում տեղի ունեցած թավշյա հեղափոխությունը խառնեց պլաններն ու ստեղծեց նոր իրավիճակ Ալիևի և Էրդողանի համար թերևս անսպասելի։ Ալիևն ամռան ընթացքում թերևս փորձում էր հասկանալ, թե ինչ կատարվեց Հայաստանում։ Ի վերջո սեպտեմբերին Պուտինի հետ Ալիևի բանակցությունից հետո թուրք-ադրբեջանական տանդեմը որոշեց հրաժարվել աշնանային պատերազմի տարբերակից, և ԱՊՀ երկրների ղեկավարների Դուշանբեի ՎՀ ժողովում եղավ Փաշինյան-Ալիև առաջին քննարկումը։ Ամբողջ հարցն այն է, սակայն, որ Կովկասում պատերազմի հարցը միայն առերևույթ է Արցախյան հարցի համատեքստում։ Լայն իմաստով այն աշխարհակաղակական հարաբերակցության հարց է, որում լուծվում է հենց Կովկասի կառավարման խնդիրը, ինչի մասին իր հոդվածում ակնարկում է Հոգլանդը։ ԽՍՀՄ փլուզումից հետո Կովկասը թուլացած Ռուսաստանի կառավարման տիրույթում արևմուտքը թողել է այն բանի շնորհիվ, որ Ռուսաստանի հետ կապվում էր ժողովրդավարական գործակցության հույս։ Դա է եղել պատճառը, որ արևմուտքը զսպել է Թուրքիային Կովկասյան ուղղությամբ։ Երբ 2006-ից 2007 թվականներից նավթի բարձր գնով ոգևորված Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը գնաց ԱՄՆ-ի հետ սառը պատերազմյան տրամաբանության հարաբերության ճանապարով, պնդելով, որ պետք է լինի վերադարձ աշխարհի բաժանման ԱՄՆ-ԽՍՀՄ, այս դեպքում ԱՄՆ-ը Ռուսաստանի Դաշնություն հարաբերակցության ԱՄՆ-ն կորցրեց Թուրքիային զսպելու մոտիվացիան։ Նաև դա նպաստեց Թուրքիայում Էրդողանյան իշխանության և հավակնությունների գեներացմանը, որն ի վերջո հասավ նաև Կովկաս, Կովկասի կենտրոն Շուշի, հայկական կյանքերի և տարածքների վրայով։ Մենք որպես հանրություն և պետություն և որպես համայն հայություն պետք է հենց այդ լայն համատեքստում դիտարկենք Կովկասի խաղաղության և պատերազմի դիլեման, որպեսզի կարողանանք գտնել մեզ համար հնարավորինս
անվտանգ և երկարաժամկետ լուծումներ բոլոր դերակատարների հետ մեր հարաբերության կառուցակարգերում։